Արշակ Սրբազան, 3 կամ դրա նախորդ օրը Նիկոլ Փաշինյանը Արման Սարոյանին որոշել է նշանակել ներման հանձնաժողովի, եթե հանձնաժողովի անունը ճիշտ եմ ասում, եթե չէ ուղղեք, ներման հանձնաժողովի անդամ, վարչապետը ինչ գործն է Սրբազան նման որոշում կայացնել եւ սա ինչ է։ Ես որոշել եմ եւ այդ մասին արտահայտվել եմ, որ ես այդ մարդու մասին չեմ խոսելու, որովհետեւ ավելի մեծ վնաս որ ինքը տվեց իրեն, ոչ մի թշնամի չէր կարող տալ իրեն։ Ես նկատի ունեմ կարգալուց եղած եպիսկոպոսը։ Ուրեմն այդ մարդուն, որը հեռացված է եկեղեցուց, ընդգրկել եկեղեցական ծառայության մեջ, նույնն է, որ շարքային ԿՊ-ականին նշանակես ինչ-որ հոգևոր ծառայության։ Նույնն է, ոչ մի տարբերություն չկա։ Հիմա սա հերթական միջամտությունն է, ցեխոտ, կեղտոտ ոտքերով միջամտությունն է եկեղեցական գործերին։ Ինքը եթե ներկայացնում է հայ եկեղեցին, հայ եկեղեցու կենտրոնական մարմնի ամենայն հայոց կաթողիկոսի մայրաթորի հավանությունը եւ օրհնությունը պետք է ունենա։ Առանց այդ օրհնության, առանց այդ միջնորդության, առանց այդ հավանության հնարավոր չէ ներկայացնել հայ եկեղեցին։ Այնպես ինչպես հնարավոր չէ ներկայացնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը առանց կառավարության լիազոր մարմնի թույլտվության կամ հավանության։ Պատկերացրեք ինչ որ մեկի կողմից նշանակվի մարզպետ Հայաստանի Հանրապետության այսինչ տարածքի մարզպետ։ Ի հեճուկս կառավարության ղեկավարի հրահանգի կամ համաձայնության։ Բայց այնուամենայնիվ ինչպես տեսնում եք, օրինակ Ստեփան Ասատրյանը կամ նախկինում Տեր Թադեն, նույն Արման Սարոյանը նշանակում են ծառայություն իրականացնել եւ այսպես ենթադրվում է վստահաբար, որ որպես հանձնաժողովի անդամ իր գործառույթները իրականացնելու են։ Հիմա այդ հանձնաժողովը իրենց ինչ է ներկայացնում, խնդրում եմ մանրամասեք, ով է նախագահը, եթե նախագահ ունի, ինչպես է Արման Սարոյանը այդտեղ աշխատելու։ Դա կառավարությանը առընթեր կամ կառավարության շրջանակներում գործող հանձնաժողով է։ Դրա ստատուսը այդքան կարևոր չէ, կարևորն այստեղ այն է, որ եկեղեցուն չի կարող որևէ մեկը ներկայացնել առանց եկեղեցու վերադաս բարձրագույն մարմնի իշխանության եւ կամ ընդունված կանոնակարգերի։ Դա ակնհայտ ապօրինություն է, ակնհայտ ոտնձգություն է։ Ուրեմն այս գործողությունները խորը կասկածներ են առաջացնում Հայաստանի Հանրապետության իրավական պետություն լինելու բնույթի եւ առաջնահերթության վերաբերյալ։ Բիրտ ուժի կոպիտ ոտնձգությունների շրջանակներում իրականացված գործողություններ են։